Պողոսյանը, դաժե Բերդում, որ եկել է իմ մոտ առերեսման, դրանց հետո նորից բռնել տարել են, չէ՞։ Եղբայր ջան, օրենքի դեմ այսօր, այն կոկորդիլոսը մոտ եկել կդառնա, դա ամեն մարդու բան չի։ Ես ասում եմ իրեն, որ իմ հետ հարցազրույց Բերդում եղել է առերեսում, նորից տարել են։ Ես ասում եմ, ինչի փետրվարին չէ, դու հունիս, հուլիսին եք հարուցել, ասում ես, դա ասել եք, ոչ մի բան չեք ասել։ Որ հա, հանցանք կատարած է, հանցանքը պետք է տեղում հարուցվի, նոր դրանից հետո կարող է քննությունները ետ կատարվի։ Ես ասում եմ, եթե դուք ցանկանաք, ես ես դրսում կասեմ, բայց ես հիմա այսօր հարմար չեմ գտնում ասելու, պրոստը չի լինում մարդը ոչ մի տեղ այսքան, ասենք թե տուժի, այսքան կորցնի, այսքան ամեն ինչ, ու դնելով ես իմ ինչ են հայտնաբերում, ինչ են ասելու, որ ես իմ այս մարդը հանցագործը, հանցագործությունա կատարել, 110 հատ քննիչ դնեն, 2700 մարդ քննեն։ Ամոթ է, այդպես բան պատմության մեջ գոյություն չունի, ձեզ ցավը տանեմ։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։